Հայաստանյան 2 կամերային եւ ջազ նվագախմբերը մայիսի 5-ին Արամ Խաչատրյան համերգասրահում ունկնդրին ներկայացան նոր երաժշտական ձևաչափով։ Չայկովսկու Շելկունչիկ եւ Էդվարդ Գրիգի Պերգյունտ սուիտները հաջորդաբար հնչեցնելով դասական եւ ջազային կատարմամբ։ Երկու տարբերակ, դասականը հանդիպում է ջազին, նախագիծն այս խորագիրն է կրում։ Չայկովսկու Շելկունչիկ երկու գործողությամբ բալետը ստեղծվել է Էրնեստ Հովմանի «Մարդուկ ջարդուկը և մկների թագավորը» հեքիաթի մոտիվներով։ Հետագայում կոմպոզիտորը բալետից առանձին սուիտներ է մշակել։ Սա Չայկովսկու ամենահայտնի ստեղծագործություններից է։ Պերգյունտը նորվեգացի կոմպոզիտոր Էդվարդ Գրիգի սիմֆոնիկ սուիտն է, որը ստեղծվել է նորվեգացի դրամատուրգ Հենրի Իբսենի համանուն պիեսի հիման վրա։ Ամերիկացի ջազ երաժիշտ Դյուկ Էլինգտոնը 1960 թվականին ստեղծել է այս երկու ստեղծագործությունների ջազային տարբերակը։ Համերգին նախնչեցին դասական, ապա էլինգտոնյան ջազային մշակումները։ Արկածախնդրություն կա դրա մեջ անշուշտ, ռիսկ կա, որովհետև Չայկովսկին արդեն օրիգինալը շատ հանճար է գա, բայց ջազային այնքան անկեղծ է, այնքան երբեմն միամիտ է, բայց միևնույնակ այնքան ճաշակավոր է, որ իհարկե դառնա ուրիշ ուտելիք, ուրիշ նյութ, բայց այդ նյութն էլ է համով և գեղեցիկ։ Երաժշտական այս ձևաչափն արտերկրում շատ տարածված է։ Հայաստանյան ունկնդրին այն մատուցելու մտահղացումն ու իրականացումը Հայաստանի պետական կամերային նվագախմբի գեղարվեստական ղեկավար Վահան Մարտիրոսյանինն է։ Չկա անհամադրելի երաժշտություն, եթե ճաշակով է եւ որակյալ, ասում է Արմեն Հյուսնունցը։ Դասականի եւ ջազի համադրությամբ նմանատիպ համերգները շարունակական կլինեն, հույս հայտնեց երաժիշտը։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Զայնագիր։